9-1 հաշվով Հայաստանի ֆուտբոլի հավաքականը խայտառակ պարտություն կրեց Վրաստանում։ Ըստ երկրպագուների, սրա մեղավորը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Մելիքբեկյանն է։ Արմլուր.am-ը հարցախույզի միջոցով քաղաքացիների շրջանում փորձեց պարզել, թե ինչ են կարծում, ով է մեղավոր ֆուտբոլի պարտության մեջ։ Ընդհանրապես ֆուտբոլով չեմ հետաքրքրվում։ Մենք ֆուտբոլ խաղալ չենք իմանում, չենք էլ սովորելու։ Ինչու՞։ Ինչու, որտեւ ֆինանսավորում են չի, մարզական, մարշական բանը տենց չի, շատ բաներ կա, որ ազդում է ֆուտբոլի վրա։ Երկրպագու չեմ, չեմ էլ նայել, չգիտեմ։ Միգուցե լավ չի ղեկավար կազմը, նո մասնագետները լավը չեն, երևի պետք է փոխվի։ Սուպորտ անել ա պետք մեր ընդհանրապես, հա, բոլոր սպորտային կոմիտեի ընդհանրապես անդամները պետք է բավականին ակտիվ լինեն, աշխատեն դրա շուրջ, սուպորտ անեն, որովհետև Դրա պակասը կա։ Այո, շատ, իհարկե կա։ Ինչ շատ քիչ է աշխատավարձները, իրենք էլ չեն ոգևորված, որ լավ աշխատեն, լավ, ընդհանրապես, երբ որ աշխատավարձդ բարձր է, երբ որ ոգևորություն կա, բնականաբար ոգևորված աշխատում ես, ինչքան էլ բան լինի, դժվար լինի, ֆիզիկական ոնց որ աշխատում ես, որ կարողանաս հաղթահարես։ Չգիտեմ, ես խաղ չեմ ֆուտբոլ։ Այդ խաղից հեռու մարդ եմ, ինձ մի հարցրեք։ Երկար պատմություն է, այդ որ սկսեմ խոսալ։ Այդքան մենք հələ չենք զարգացել։ Ես ինչ հիշում եմ, Արարատ 73-ն էր, չէ՞, դրանից հետո մենք ֆուտբոլ չենք ունեցել։ Հիմա ոնց որ ասած, իզուր տեղը տանջվում, տանջում են, բայց արդյունքի չեն հասնում։ Ոնց որ ասած չեն կարող էլ երևի դասավորեն, չի ստացվում իրանց մոտ։ Իմ կարծիքով պետք է ավելի լուրջ պրոֆեսիոնալ մարդիկ զբաղվեն դրանով։ Իսկ ստեղ ոնց Երևի տրիները նոր էր, հələ չէր կազմակերպել։ Ինձ թվում է այդ էր։ Ձեր կարծիքով մեղավոր է։ Դե որ կրվել են, մեղավոր են, էլի։ Իմ աչքերը ափսոս չի։ Ըստ ձեզ ինչու պարտվեցին։ Չեն խաղում, պարտվեցին։ Թույլերն են պարտվում, աղջիկ ջան։ Դե բարձթողի վիճակ է ֆուտբոլը մեր մոտ հիմա։ Դուք նայել եք երեկ։ Հա, նայել եմ, նայել եմ։ Ինչ տպավորություններ ունեք։ Չէ, դե վատ զգացի, որ այդ մեծ հաշվով այդքան կռվեցին էլ։ Այդ տպավորությունն ունեցա։ Այնտեղ էլ էին կռվել, այստեղ էլ կռվեցին ավելի մեծ հաշվով։ Դուք մեղավորներում եք տեսնում Մեղավոր։ պարտվելու համար։ Մեղավոր խաղացողներին եւ մարզիչներին էլ ում պիտի տենամ։ Ժողովուրդը ստե հեչ կապ չունի։ Ոչ մեկ։ Հավաքականի ղեկավարի նախագահի հրաժարականն են պահանջում Մելիքբեկյանի, դուք կողմ եք թե դեմ։ Դե մի հոգով, ընդհանրապես ես այդ պատմությունը գիտեմ, կողմ եմ, բայց եթե եկալ եք օբյեկտիվ, չէ, ինչ կապ ունի։ Մեկը մյուսի հետ հեչ կապ չունի։ Խաղ է, մի օր կկրեն, մի օր կկրվեն։ Ոնց ասեմ, եթե մեքենայի մեջ բենզին չկա, ջուր չկա, չգիտեմ, էլեկտրոհամակարգը չի աշխատում, կանգնես ասես տեխասմոտրը բան են արել եւ այլ, չի, բան չեմ, գտնում եմ, որ ընդհանուր համակարգն է սխալ աշխատում։ Մի հոգու մեղադրել որ ինչ, չգիտեմ։ Ազգային մտածողությունն է ինձ թվում է ուղղակի, էտա կարծում եմ։ Ես ճիշտն ասած ֆուտբոլի բալեշչիկ չեմ, բայց երեկ որ նայեցի, էլ ոչ մեկին ոչ ուզեցա նայեի, ոչ ուզեցա լսեի։ Ինչ որ մեղավորների տեսնում եք պարտության մեջ։ Ալե հերիք ա մեղավորներ փնտրենք, մենք ազգովի մեղավոր ենք, որ էս վիճակին ենք։